Լերմոնտովո համայնքն է հիմնադրվել է 1840-ին Ռուսաստանի Տամբովի մարզից եկած մոլոկաների կողմից։ Մարզկենտրոնից 11 կիլոմետր հեռավորության վրա գտնվող համայնքում 1013 մարդ է ապրում։ 27 տարի համայնքում նախակրթարան չի գործել։ Շան Նախաչատրյանը հարս է եկել համայնք երկու փոքրիկ երեխա ունի, որոնց համար, ինչպես ինքն է ասում, բախտը ժպտացել է, որովհետև կարող են ստանալ նախադպրոցական գիտելիքներ, ինչից այս համայնքի բնակիչները վաղուց զրկված էին։ Առաջի հերթին իր համար կարևոր է շրջապատում իրեն պահելու և կսովորի դպրոցի համար տարեր, լավ բան էր կսովորի, ինձ թվում է, բան չի սովորի հաստատ մանկապարտեզից։ Նախ և առաջ երեխեքը, որ դաստիարակված լինեն, շրջապատում ենս դրսևորեմ և մեկը իրանց համար, որ ընկերներ ձեռք բերեն, դպրոցում էլ լավ պետք։ Սովետական տարիների ժամանակ ա եղել մանկապարտեզ, 90 թվականի չի գործել, այն վերանորոգել ենք, հա, շատ լավ մանկապարտեզ ա, հա, նոր տիպային։ Եթե բարենդու ծայուններն ա։ Ընկերուհիներ ունենալու այս փոքրիկի ցանկությունը կիրականանա շատ շուտով, քանի որ համայնքի միակ մանկապարտեզի կարմիր ժապավենը կտրվում է, իր հետ բացելով նախակրթարանի դռները ոչ միայն Լերմոնտովո համայնքի, նաև հարևան Անտարաշենցի փոքրիկների համար։ Վերակառուցման ծրագիրն իրականություն է դարձել Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի կողմից համաշխարհային բանկի ֆինանսական աջակցությամբ։ Հիմնադրամի գործադիր տնօրենի խոսքով հիմնական չափորոշիչների սանդղակում համայնքների համաչափ զարգացումն է և առաջնահերթությունը տրվում է խոցելի համայնքի։ Հանրապետության նախագահի մոտ քննարկվել է մարզի առաջնահերթ խնդիրները մարզպետի ներկայությամբ և մասնավորապես այս մանկապարտեզը նույնպես ներկայացվել է որպես կարևոր ծրագիր։ Նախագահի մոտ հաստատեցինք ընդհանուր մարզի ծրագիրը և դրանից հետո ճանչի կոչվեց։ Խնդիր կար այստեղ համաֆինանսավորման, չէ՞ որ համայնքները մեզ մոտ պետք է ներդրում կատարեն։ Այս համայնքը բավական խիստ խոցելի համայնք է և պետք է 4%-ի չափով ծրագրի արժեքի պետք է համայնքը տրամադրի, բայց համայնքը շատ աղքատ է և Հայրենիք միությունը պատրաստակամություն հայտնեց աջակցի իհարկե սեպու սրբազաններ խնդրել իրենց, բայց ծրագիրը այսպես կյանքի կոչվեց։ Փոքրիկների նախադպրոցական ուսման ու դասիրակելուն ուղված կառույցի վերակառուցման արժեքը կազմել է 68 միլիոն դրամ։ Աջակցություն ցուցաբերած ամերիկահայերի Հայրենիք միության անդամ Պարունակ Չիլիկյանն ապրում է Լոս Անջելեսում, ասում է նման կառույցի ստեղծման համար օգտակար լինելը որպես օգնություն չդիտվի, այլ պարտականություն Հայրենիքի առջև։ Ամերիկայի մեջ անգամ ասենք մանկաբարձ չտեսա, շատ աղբոր է, ուսամ, որ կյուղաբետին և դնորոնի միջացավ, ասիկա բախվի, պամը բադային է, թող շտկեն, չսպասեմ, որ ալլու սպրկեն բիդիկան, անոնք բիդին, անիկա չնեն, հաջեցեք, պլիս, հաջեցեք, թուք ծերկեն եգած դվեք, ըրեք։ Մարզի ղեկավարի անունից կարևոր նախաձեռնությունը ողջունեց և աջակցող կառույցների երախտագիտություն հայտնեց փողմարզպետ Դարփինյանը։ Մեր ազգային փոքրամասնություն ունեցող համայնքները նույնպես մեր իշխանությունների մարզպետի ուշադրության կենտրոնում են և բազմաթիվ խնդիրներից, խնդրանքներից հետո, ծրագիրը ներկայացնելուց հետո մեր կառավարությունը նախագահի գլխավորությամբ, այս նախագահի նախագիստն է նաև, և ծրագիրը կյանքի կոչվեց, փառք Աստծո, մենք ունենք մեր սփյուռքահայ լավ բարերարներ, ունենք համաշխարհային բանկ, որի հետ լավ համագործակցում ենք, և ծրագիրը կյանքի կոչվեց, այնպես որ այսօր համարվում է մեր մարզի համար տոնական օր։ Միջոցառման հանդիսավոր բացման իր օրհնության խոսքը հղեց գուգարած թեմի առաջնորդը միասնական աղոթքից հետո ներկաները հնարավորություն ունեցան ծանոթանալու ստեղծված պայմաններին։ Մանկապարտեզը նախատեսված է 25 երեխայի համար, նորաբաց մանկապարտեզը կունենա 8 մշտական աշխատատեղ։ Շատ ուրախ եմ, որ համայնքում վերակառուցվեց մանկապարտեզ և ես խոստանում եմ, որ մենք մեր անձնակազմը այնպես է անելու, որ մեր երեխաները լինեն երջանիկ, միշտ ճպտան և սա իմ առաջին աշխատանքն է, շատ ուրախ եմ, որ երեխաների հետ պետք է շփվենք, աշխատենք։ Նորակառույց մանկապարտեզն ունի գույք, երկհարկանի մանկական մահճակալներ, գրասեղաններ, մանկական սեղանատորներ ու զգեստապահարաններ, նաև խաղալիքների պահարաններ ու բոլոր անհրաժեշտ պայմանները նախադպրոցական գիտելիքներով զինվելու համար։ Երկհարկանի քարե պատերով 102 քառակուսի մետր մակերեսով շենքը զինված է նաև սեյսմիկ պաշտպանությամբ։ Եղել է քառուքան շենք, կառուցել ենք կողքից կառույց, ամրապսման աշխատանքները կատարվել, լրիվ նորմաններին համապատասխան, սկսած ջերրցումից, վերջացած տանիքը արևային համակարգը տեղադրվել, դարելա միած գեղեցիկ ու
նորմալներին համապատասխանող։ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի գործադիր տնօրենը նշեց նաև, որ այս մանկապարտեզի շահագործմամբ մարզում ներդրումները չեն ավարտվում։ Եթե թվերով, ապա մի քանի միլիոն դոլարի ներդրումներ են արվել ուլորիում։ Միայն առաջիկա 1-1.5 տարում մինչև 5 միլիոնի։ Հիմնադրամը ոչ միայն սոցիալական ենթակառուցվածքների ծրագրերը իրականացնում, նաև զբոսաշրջության զարգացման ծրագրով ներդրումներ կարվի։ Կա նաև համայնքների տնտեսական զարգացման ծրագիր, որը շուտով պետական աջակցությամբ կսկսվի նաև Լոռու մազում, իսկ մինչ այդ Լերմոնտովոյ մանկապարտեզի սաները ծանոթանում են իրենց համար ստեղծված միջավայրին։ Անահիտ Կարապետյան, Արենավաքյան, Մոլորակ, Լերմոնտովո։